think about it. Նայենք իրականում 21-րդ դարում անընդհատ փոփոխվում է միջավայրը, ու այսօր մի մասնագիտություն ունենալու ու մենակ այդ ուղությամբ գնալու շատ անգամ անհնար է դառնում։ Ու մարդիկ 30 տարեկանում, 40 տարեկանում, շատ անգամ 50 տարեկանում ստիպված պետք է առնեն իրենց մասնագիտությունը փոխեն, որովհետև այն մասնագիտությունը, որ մինչև այսօր իրականում էին, էլ չկա։ Այդ իրանից լավ համակարգիչը, համակարգիչը արդեն անում է, artificial intelligence, արհեստական բանականությունը, հա, արդեն մեր փոխարեն այդ ամեն ինչը կարողանում է լավ անել։ Այսինքն, նա եթե 20 տարուց, որը լրիվ հավանական է, արդեն վարորդի կարիք չլինի, որովհետև սա մեքենաները կունեն ավտոմատ, ավտոպիլոտով, այդ վարորդը ինչ-որ մի ուրիշ հմտություն պետք է սովորի, չէ՞։ Այո, ճիշտ չեմ ասում։ Միանշանակ, ինքը պետք է կարողանա ճկուն լինի, որպեսզի այդ փոփոխություններին հեշտ գնա։ Սովորաբար, իհարկե, այս փոփոխվող աշխարհում ու այս զարգացող աշխարհում համամիտեմ, որ լիքը մասնագիտություններ վերանում են եւ դեռ շարունակելու են վերանալ։ Մյուս կողմից վաճառքի, հա, մոտեցումները փոխվում են։ Նույն բացի այն, որ փոխվում են, իհարկե, ստեղ էլ ինովատիվ լուրջ process-ներ են փոխվում ինովացիաների հետևանքով, բայց մեկը, sense tenants, վաճառքը դա ի՞նչ է, վաճառքը ճիշտ փոխհարաբերություն է, որտեղ որ պետքա կարողանաս վստահություն ձեռք բերես։ Ահա։ Եվ հետևաբար իմ խորին համոզմամբ արհեստական բանականությունը չի կարա փոխարինի այդ մարդկային հարաբերությունները, այսինքն օրինակ կան, չէ, տարբեր մոտեցումներ, ասենք B2B, B2C, B2G, դրանք, հա, կոնկրետ business to business, business to customer ուղություններ են, որոնք որ ընկերությունները ընտրում են որպես իրանց վաճառքի հիմնական ուղություններ։ Այդ որ ճիշտ բացատրենք, ասենքը բիզնեսի տեսակներ կա, որ բիզնեսը վաճառում է բիզնեսին, բիզնեսը վաճառում է հաճախորդին։ Այո, product-ներից կախված, թե ինքը ինչ է արտադրում ու կապշունի դա ապրանքատե ծառայություն, ընկերությունները իրանք իրանց ստրատեգիան մշակելիս, թե ոնց են պատկերացնում այդ product-ի իրացումը, իրանք որոշում են, օրինակ, բիզնեսը բիզնեսին է վաճառում, այսինքն վերջնական սպառող կարա չլինի այդ բիզնեսը, հա։ Ու բիզնեսը բիզնեսին համաձայն է, որ ձեր դերը վաճառքի շատ մեծ այս բարելույթյան, բայց բիզնեսը հաճախորդին, օրինակ ինձ թվում է, դուք մրցակցում եք Facebook-ի կամ Google-ի հետ, իսկ Facebook-ը այսօր իմ մասին կարող ավելի շատ բան ինֆորմացիա ունի, քան ես ինքս իմ մասին, որտեղ օրական մտնում եմ, 1000 բան կարդում եմ, կլիկ եմ անում, լայք եմ անում, չգիտեմ, share եմ անում, ու ինքը իր այդ ալգորիթմերի հիման վրա հասկանում է իմ պահելաձևը։ Իմ պահելաձևը հասկանալով ինքը կարողանա ինձ ապրանք ավելի լավ վաճառի, քան ինչ որ վաճառող կազմակերպության, որը իմ մասին բավարար ինֆորմացիա չունի, այսինքն վաճառքի մեջ դուք շատ եք, չի ասում, խնդիրը բացահայտել։ Այսինքն Facebook-ը այսօր իմ խնդիրը ավելի լավ գիտի, քան ինչ որ վաճառող, չէ՞։ Միանշանակ։ Այստեղ ես մի միտքը վերջացնենք ու անցնենք ոնց որ այդ հարցադրմանը։ Մենք ասում ենք, որ ցանկացած պարագայում, անկախ նրանից B2B-ի է, B2G-ի է, թե B2C-ի է, այդեպ B2G-ն էլ business to government, կան այդպիսի բիզնեսներ, որ դու քո product-ը վաճառում ես պետությանը, հա, վաճառում ես տարբեր մեթոդներով, տենդերներով եւ այլն եւ այլն, բայց մենք ասում ենք, որ sense tenants, անկախ նրանից ֆորմատը ինչ է, ուղղությունը ինչ է, կա մի այսպիսի սկզբունք, որը կոչվում է human to human, այսինքն մարդը մարդուն, այո, որովհետև այդ բիզնեսը, եթե բիզնեսը բիզնեսին է վաճառում, մեկը բիզնեսի որոշում կայացնողը մարդն է, մեկը այդ government-ում, կառավարությունում որոշում կայացնողը մարդն է, այսինքն sense tenants, դու գործունես մարդու հետ, և հետևաբար այդ մարդկային փոխհարաբերությունները, անկախ նրանից, թե ինքը որոշումը կայացնում է իօքուտ իր անձի, թե իօքուտ իր բիզնեսի, մեկը ինքը դիտարկվում է որպես մարդը մարդու փոխհարաբերություն։ Եվ այո, այստեղ արդեն ի հայտ է գալիս մի շատ կարևոր գործոն, որ ըստ էության դու պետք է այդ մարդու մասին փորձես ինչքան հնարավոր է շատ ինֆորմացիա ունենաս, որտեվ որ կարիքները բացահայտես։ Այո, ամեն մի հավելյալ ինֆորմացիան մեծացնում է վերջնական վաճառքը տեղի ունենալու հավանականությունը։
Ինչ վերաբերվում է սոցիալական հարթակներին, այո, դա այդպիսի կինո էլ կա, The Great Hack, որը որ պատմում է, թե ոնց է Netflix-ով, չէ՞։ Հա, ոնց է, ոնց են տեղի ունեցել 2016-ի Դոնալդ Թրամփի այդ ընտրությունների քարոզարշավը։ Cambridge Analytica այդպիսի բրիտանական ընկերություն կա, որը որ զբաղվում էր PR-ով եւ advertisement-ով, բայց իր հակնված մասը նրանում էր, որ ինքը data էր վերլուծում, վերլուծում էր մարդկանց, թե օրինակ իրանք Facebook-ում կամ այլ սոցիալական հարթակներում ինչին են լայք դնում, ինչին են կլիկ անում, որ ինֆորմացիան են բացում, առհասարակ ինչ նկարներ են տեղադրում, հա, իրանց համար ինչն է կարևոր։ Եվ հետևաբար այդ data-ի վրա վերլուծություններ անելու, մարդու այդ վարքագիծը հասկանալով, իրանք կարողանում են շատ ճիշտ թիրախային գովազդներ միացնելու միջոցով ազդել մարդու, հա, ենթագիտակցության եւ գիտակցության վրա, որն էլ ի վերջո բերեց Թրամփի հաղթանակին։ Իհարկե, այդ կոնտեքստում ինքը բավական հետաքրքիր է, որովհետեւ օրինակ պետք է ունենաս բավարար գիտելիք, ունակություն ու ռեսուրս, որպեսզի 300 միլիոն մարդու behavior հասկանաս, վարքագիծ հասկանաս։ Այդտեղ լուրջ թիմեր են աշխատել, այո, շատ միլիարդավոր դոլարների, բայց նույն այդ Cambridge Analytica-ն փակվեց, որովհետեւ մի հատ, մի հոգի, մի մարդ փորձել էր հասկանալ, թե ոնց է այդ ամեն ինչը տեղի ունենում, ու եկել էր այն կետին, որ Facebook-ը առանց իր գիտության իր տվյալները վաճառել էր Cambridge Analytica-ին։ Ոչ թե վաճառել էր, բան էր արել, իրականում այդ պատմությունը մի քիչ շատ խառն էր։ Մի հատ դասախոս, գիտնական, որ պետք է զբաղվեր այդ վարքագծային ուսումնասիրությամբ, Facebook-ը իրան հնարավորություններ տվել այդ ինֆորմացիայից օգտվի։ Ու պլյուս, եթե ես քո հետ ընկեր էի, ինքը ես իր այդ ինֆորմացիան access-ի տվե, հնարավորություն է տվել, որ ինքը ինֆորմացիան վերցնի իմ մասին, ավտոմատ քո ինֆորմացիաները վերցրել, որովհետև ես ու դու իրար հետ ընկեր ենք։ Ու այդ ինֆորմացիան պետք է մնար մենակ գիտական նպատակներով, որ պահելաձևային ինչ-որ ուսումնասիրություն։ Ու դա օֆիցիալ վերսիան է։ Այդ գիտնականը դա վաճառել էր կամ տվել էր Cambridge Analytica-ին, որի հետ աշխատել էր ու փողեր աշխատել։ Ու դա օֆիցիալ վերսիան է, բայց ոչ օֆիցիալ վերսիան էլ ասում եմ, որ այդ ամեն ինչը եղել է ինչ-որ պայմանավորվածությունների հիմնով։ Համենայն դեպս, ստեղ ամբողջ կարևորությունը ինչու՞մն է, որ այո, այսօր մեր մոտեցումը ինչն է, ասում ենք, որ վաճառքը տեղի է ունենում միայն այդ human to human ճիշտ հարաբերությունների, փոխհարաբերությունների կազմման հիմքում, եւ որպեսզի դու կարողանաս ճիշտ հարաբերություններ կազմես, դու պետքա իմանաս այդ մարդու հոբիները, հետաքրքրությունները, ինչ ակումբներ է հաճախում, առհասարակ ինքը ինչ վարքագիծ է դրսևորում, որն են իր գնում կատարելու մոտիվացիաները, հա, ինչից ելնելով է գնում կատարում, կարող է ինքը հասել է, օրինակ, ասենք, դապոստիմ ինչ-որ ստատուսի, որ այդ տեղից արդեն ինքը իր ինքնարեալիզացման համար է որոշումներ կայացնում, գնում գներ կատարի, թե չէ։ Պետք է նաև իմանալ այդ մարդու ինֆլուենսերները, այսինքն ովքեր են ազդում իր որոշման կայացման վրա, պետք է հասկանալ արդյոք ինքը վերջնական որոշում կայացնելու բավարար, հա, կամք եւ բավարար, ոնց որ ասած, պարտականություն ունի կամ պատասխանատվություն ունի, թե չէ, եւ ես այդ ամեն ինչը ինքը ոնց որ ասած ստեղծում ես դու այդ մարդու ինդիվիդուալ քարտը, որպեսի հասկանաս, շատ շատ հաճախ տենց կատակով ասում ենք, որ նաև պետք է իմանաս արդյոք սիրուհի ունի թե չէ, շուն պահում է թե չէ, եւ այլն, որովհետեւ իհարկե ցանկացած պարագայում յուրաքանչյուր մարդ իր այդ որտեղ որ ինքը գտնվում է եւ ինչ միջավայրում որ ինքը գտնվում է, այդ միջավայրից կախված ինքը տարբեր ձևավորոշումներ կայացնում, հա, օրինակ ամուսնացած երեխաներ ունեցող մարդը լրիվ այլ ձևավորոշում կայացնում ինչ որ ապրանք գնելու, քան այն մարդիկ, ովքեր որ օրինակ ամուսնացած չեն կամ անգամ չունեն կին կամ ամուսին, եւ այդ որոշում կայացնելու, այդ ազդելու, հա, բաները, այդ ամբողջը այդ վարքագծերն է, էմոցիաներն է, մենք
18 տարեկանում այլ ձև էինք ինչ որ բան որոշում առնելու կամ չառնելու, 30-ում այլ ձև, 40-ում այլ ձև ենք որոշելու, որովհետև մեր կյանքի մակարդակները փոխվում է եւ մենք ամեն level-ում, հա, մեր կյանքի ամեն էտապում մենք տարբեր վարքագծեր ենք դրսևորում։ Ու հետեւաբար այդ վարքագծերի ուսումնասիրության եւ գրագետ ուսումնասիրության արդյունքում է, որ դու կարող ես ճիշտ բացահայտես այդ դիմացինի կարիքները, հետաքրքրությունները, խնդիրները եւ դրա հիմնան վրա նոր առաջարկ ես լուծում։